Ալեն Սիմոնյանը նշում է, որ շատ է երկարել զեկույցը եւ օրենքը թույլ չի տալիս, որպեսզի մտնի օրակարգ հարցը եւ հնարավոր է լսումներ կազմակերպել։ Ես ընդունում եմ, ազգային ժողովի նախագահը ճիշտ է ասում, շատ երկարել է, բայց նաեւ լուծումներ կան նույն կանոնակարգ օրենքին, որին ես հղում եմ արել, կանոնակարգ օրենքի 7-րդ գլխի 25-26 հոդվածներից։ Այստեղ մեկնաբանության խնդիրներ է առաջանում, բայց այստեղ մեկնաբանությունների նաև լուծումը տրված է իմ բացատրությունների մեջ նամակով, որ ես ուղարկել եմ ազգային ժողովի նախագահին, որն է, որ եթե ժամկետների խախտման խնդիր կա, չէ՞ որ քառօրյա պատերազմի զեկույցի ժամանակ էլի ժամկետները խախտված էին, բայց օրենսդիրը մեկնաբանություն իրա տվել է, նախադեպ կա։ Դա խախտել չի կարելի, ցանկացած իրավաբանի եթե հարցնեք, այդ նախադեպը գոյություն ունի, այսինքն մեկնաբանություն ա տվել օրենքի այդ վիճելի դրույթներին։ Ասում ես նախադեպերով պետք է շարժվեմ։ Նախադեպը իրավական լրջագույն ժողովրդավարական երկրներում ինստիտուտ է, այսինքն նույն օրենսդիրը տվել է իր մեկնաբանությունը այդ երևույթին, ժամկետը ձգելու կամ չձգելու։ Այստեղ քննարկելու բան չկա։ Կներեք էլ ինձ։ Ինչ վերաբերվում է պատշաճ զեկույցը ազգային ժողովի նախագահին ուղարկելուն, դա իրավական առումով չեք հանձնել։ Մի վայրկյան, քարտուղարության միջոցով է հանձնվել եւ ես այլ տարբերակ չգիտեմ, բացի ազգային ժողովի քարտուղարությունից նման զեկույցը ազգային ժողովի նախագահին հասցնելու տարբերակ, որովհետեւ նույն քառօրյայի ժամանակ, նույն սկզբունքով, նույն հասցեով, նույն գրանցված, հա, Մալբերեով նամակ ուղարկվել է, քարտուղարությունում փաթեթը ունեցել է իր համարը եւ եթե վերջին հաշվով զեկույցը չլիներ, դրա մասին դժվար թե ազգային ժողովի նախագահը խոսեր։ Զեկույցը կա։ Հիմա եթե խոսք կա գնում, որ պետաիրավական հանձնաժողովի եզրակացություն կա, ես կուզեի տեսնեի։ Վլադիմիր Վարդանյանը Հայաստանում չի գա եւ նա տեսնենք պետաիրավական հանձնաժողովը ինչն է ուսումնասիրել, որ ազգային ժողովի նախագահին ասել է, որ ասենք թե կա խնդիր։ Երեք կառույցից անձից ստացել եմ։ Չէ, երրորդը ասվեց, որ պարոն քարտուղարությունը դա ոչ մի բան չի ասում, քարտուղարությունը շարժվում է այսպիսի ձևակերպումներով։ Քարտուղարությունը իրավական կառույց չի, ես խոսում եմ նախադեպերից, դժվար թե Թաթուլ Սողոմոնյանը իրավական այդ խորությունների միջից ընկալեր սահմանադրական պահանջները, բայց դա իր իրավունքն է։ Թաթուլ Սողոմոնյանը ասել է, որ գրված է այսպես, խախտվել է, բայց այդ դեպքում, եթե խախտվել է նաև քառօրյայի ժամանակ, նույն մեր քարտուղարության ղեկավարը ինչի՞ այն ժամանակ չի ասել, որ խախտվել է։ Խնդրում եմ իրա չխանգարեք։ Ասում են լիագումարում չենք ներառի, բայց այլ ձևով։ Այդ դեպքում ասեք, որ կետի դուք եք խանգարում իրար։ Հարցը տվեք, շատ լավ հարց է տալու։ Դուք մի հարց տվողին մտեք հարցի մեջ։ Այդ դեպքում հարց առաջանում որ կետի համաձայն, որովհետև եթե լիագումար չի մտնում, ինքը առկախված է մնում։ Եթե մտնում է, նշանակում է զեկույցը գոյություն ունի եւ օրենքի պահանջն է, սահմանադրական օրենքի, որ զեկույցը այդ դեպքում պետք է լիագումարում զեկուցվի։ Եթե այլ տարբերակով է գնում, նշանակում է զեկույցը գոյություն չունի։ Այսինքն, եթե ասում ենք, որ ժամկետն անց է եւ զեկույցը արդեն չի կարա գոյություն ունենա, նշանակում է զեկույցը չկա, ինչն ենք զեկուցելու։ Այսինքն դուք դեմ եք, որ Մի վայրկյան, փակ քննարկում կարամ հենց հիմա էլ ես հավաքեմ, որպես հանձնաժողով, բոլորին հավաքեմ, սկսեմ քննարկել, բայց սահմանադրական օրենքի պահանջը լրիվ այլ է։ Լիագումար նիստում ինքը իր իրավական ուժը պետք է կիրառվի։ Հիմա ես սպասում եմ, որ հաջորդ խորհրդի նիստում կլինի որոշում։ Եթե չի լինի, կներեք, այդ դեպքում պետք է իրավաբանները տան հարցի պատասխան։ Վերջին հաշվով հենց այնպես չի, որ ես եթե նամակ եմ ուղարկում իրավական բացատրությունների, որևէ մեկի հետ չեմ խորհրդակցել։ Եթե խոսում են իրավաբանական կրթության մասին, ես էլ ունեմ այդ կրթությունը։ Թող վերցնեն նաև գնահատականները համեմատեն։ Պարոն Քոչարյան, այսինքն ինչու է տարբեր մեկնաբանության առիթ տվել։ Այդպես են, երկու իրավաբան, միշտ երկու կարծիք ա լինում։ Իրավաբան չէ, երկու քաղաքական գործիչ։ Երեկ Ալեն Սիմոնյանն ասում է մեկնաբանման հարց է, ես խնդիր չունեմ, պարոն Քոչարյան։ Էլի չունենք, ես էլ չունեմ։ Ասում է դուք յուրովի եք մեկնաբանում։ Ես չեմ մեկնաբանում, ես խորհրդակցում եմ նաև այնպիսի իրավաբանների հետ, որոնք նաև տիրապետում են սահմանադրական իրավունքին։ Ես անուններ չտամ, որովհետև այն մարդիկ, որոնք նաև քննարկել են, որտեվ ես երեխա չեմ, նաև քառօրյայի ժամանակ եմ քննարկել, որտեվ այնտեղ է կալ ժամկետի խնդիր։ Բայց մի մոռացեք, որ պաշտպանության հանձնաժողովը երկու դեմքով է հանդես գալի և տարբերվում է մյուս հանձնաժողովներից։ Ինչու՞, որտեղ մեր մշտական գործող այն հանձնաժողովն է, որը միայն ունի իրավասություն նման հարցերի քննություն իրականացնելու։ Դա ի՞նչ է նշանակում, որ դու երբ որ ժամկետը վերցրել ես X ժամանակահատվածի համար 6, 6, 6, դու փաստեր ես հավաքագրել, բայց զեկույցի պատրաստման համար ժամկետ չկա նշած։ Տիկին Խաչատրյան, դու գոնե շատ լավ գիտես, ես քեզ իրավական այդ բաները բացատրել եմ։ Եվ հիմա ձեզ եմ բացատրում։ Այստեղ խնդիր չկա։ Նախ վերջին հաշվով նպատակը, զեկույցի նպատակը, ունենալ զեկույց, ցանկացած լուծում իրավական պետք է ձգտի ինչ-որ նպատակի։ Մեր նպատակը ունենալ զեկույց, որի մասին անընդհատ խոսում են։ Եվ ամեն ինչ անում են, որ այդ զեկույցը հանկարծ չհայտնվի։ Հիմա նայեք, տեսեք, ընդդիմությունը մի հատ զեն չի հանում։ Ժողովուրդ թերթն անդադ գրում, այսօր էլ ինչ-որ բան է գրել, ընդ որում արդեն շատ հիմնավորված, ինչ-որ կոնսուլտացիաներ կան եւ նաեւ տեղեկատվություն զեկույցից։ Լուրեր.com-ը ումն է։ Կա այստեղ ինչ-որ մեկը։ Նրանք էլ արտատպել են այլ բանով եւ այլն։ Խնդիրը դրա մեջ չի։ Նպատակը զեկույցն է, զեկույցը կա։ Զեկույցը իհարկե, պարոն Սիմոնյանը ճիշտ է ասում, սենց թե նենց հասարակության համար հասանելի պիտի դառնա։ Կամ անալոգ եմ դրա փաստավակ խմբի 5 զեկույց, որի տակ իմ բոլոր 5-ի տակ իմ ստորագրությունները կան։ Ընդ որում մեկն է, որը որ որի ընդունումից հետո Համլետ Թադևոսյանի լուծարվեց փաստավակ խումբը, բայց զեկույցները հրապարակելուց հետո մի հատի որոշման մեջ փաստավակ խմբի զեկույցներին նայ, չէ՞ հղումները։ Պատկերացնում եք, եւ հիմա այս զեկույցը սենց մենք դարձնենք ֆուտբոլի գնդակ, սենք տճել։ Քաղաքական որոշում կա այս ամենի մեջ, պարոն Քոչարյան։ Չէ, ես չեմ տեսնում այս։ Հա, հիմա դուք պարոն Քոչարյան։ Խնդիրը իրավական է, կգտնենք լուծում, ինչի մասին է խոսում։ Այսինքն իրավներին դեմ եք Մի վայրկյան, դուք ինչ եք իրար խանգարում։ Որի մասին նշում եմ, փակ լսումներ ձեզ համար ընդունելի չի։ Նախ փակ լսումներ այդ ֆորմատ նշանակում է, ասում է, որ ըստ կանոնակարգ օրենքի որ ժամկետը խախտվել է, նշանակում է զեկույցը չկա, իհարկե, դա արդեն իրավական առումով վիճահարույց են էլ ոնց։ Եթե ընդունում ենք, որ զեկույցը կա, եթե գնում է փակ լսումներ, ապա լիագումար ինչի չի գնում։ Եթե լիագումար չի գնում, նշանակում է զեկույցը չկա։ Իսկ եթե զեկույցը կա, փակ թե բաց, ինչ կարևոր է, իր հասցեն, դա լիագումար նիստերի դա լշնի։ Իսկ հանձնաժողովի անդամները ինչ կարծիք ունեն այս։ Հա, այսօր գրել են, որ հանձնաժողովի անդամները չեն ծանոթացել զեկույցին։ Լուրջ եք ասում։ Առանց դրա ես ոնց եմ ուղարկել։ Այո, այնտեղ կան, ասենք Վիլեն Գաբրիելյանը չի ծանոթացել, որտեղ ինքը պատգամավոր մանդատը դրել է։ Կա նաև մեր գործընկեր, որը որ չի ծանոթացել, բայց ես 23 թվականի սեպտեմբերից նամակներ ուղարկած ունեմ, որ ձեր տեսակետներ ուղարկեք, ինչպես երկու նամակ։ Այդ կարող այդ նամակները հրապարակեմ, տեսնեք, այսինքն որևէ մեկը չի կարա շահարկի։ Ես բավականին փորձառություն ունեմ, ուշադիր լսի։ Շատ լավ, բայց 23 թիվ սեպտեմբեր նամակները առկա են, բոլորին ուղարկված է։ Ինչի՞ չեն եկել ծանոթանում։ Ինչի՞ չեն եկել, եթե չեն ծանոթացել, հատուկ կարծիքով հանդես գան։ Դա շահարկել, Հետաքրքիր չէր իրեն։ որովհետև ես քննիչ հանձնաժողովի ղեկավարն եմ, դա չի բարձրացնում, դա աշխատանք է։ Չէ, նկատի ունեմ, որ Ինչ բացատրություն։ Խնդիր չունենք։ Ծանոթանալու։ Կարող է զբաղված են եղել։ Ես հիմա ասեմ, ոչ մի խնդիր չկա թիմի ներսում, բացարձակ։ Նաև ես ձեզ ասեմ, այդպիսի պրոբլեմ քառօրյայի ժամանակ էլ է եղել, բայց խնդիրը դրա մեջ չի։ Խնդիրը հանձնաժողովի անդամների գերակշիռ մեծամասնությունը ոչ միայն ծանոթացել է, ունի իր դրած ստորագրությունը։ Չշահարկեք, ժողովուրդ լինի, չգիտեմ, ժամկետանց ուղեղով լինեն, անժամկետ ուղեղով լինեն, դա անհերքելի փաստ է։ Պարոն Քոչարյան, եթե քաղաքական որոշում չկա, եթե իրավական առումով խնդիր չկա, դուք եւ Ալեն Սիմոնյանը խնդիր չունեք միմյանց հետ, ուրեմն այս թնջուկը ի՞նչն է պատճառ, որ այսպիսի ձգձգվում է, այս Կարող է, շատ հնարավոր է, ես սպասում եմ Վլադիմիր Վարդյանը գա, ես իրան մի հատ հարց տամ։ Արդյոք ճիշտ է, որ դուք, լինելով պետերական հանձնաժողովի նախագահ, տվել եք եզրակացություն։ Եթե տվել եք, ցույց տվեք այդ եզրակացության որոշումը։ Հանձնաժողովի նիստ եղել է, թե չի եղել։ Կամ ինչ Իհարկե չի կարա լինի, այդ դեպքում օրակարգում Թաթուլ Սողոմոնյանը չի թող ես սխալվեմ։ Պետք է դրված լինի, որ օրակարգում տենց հարց է քննվում։ Ինձ էլ հրավիրեն, հարցեր տան։ Իսկ աշխատակարգային նիստը հնարավոր է։ Ոչ։ Ոչ, կներեք, բոլոր հանձնաժողովները օժտված են հավասար լիազորությամբ։ Շատ լավ, պարոն Քոչարյան։ Եվ վերջին հաշվով ով ասեց, որ իմ պաշտպանության հանձնաժողովի իրավաբանները ավելի քիչ են տեղեկացված, քան մեկ այլ հանձնաժողովի փորձագետները, եւ մենք Արտակ Հարությունյանն ենք գեներալի ուսադիրներով, որի ուսանողները մինչեւ հիմա կրթություն են ստանում այդ մարդուց։ Ինչի՞ մասն է։ Այսինքն հանձնաժողովից էլ կան անդամներ, որոնք համարում են, որ զեկույցը չպետք է լիագումար Ինչ։ դալիճում լինի։ Ով ասում։ Հարցնում եմ։ Իհարկե ոչ։ Բոլորը այսինքն Իհարկե ոչ, կարծում են, որ պետք է ում լիագումար։ բռնացնում եք, հարցրեք։ Ես պաշտպանության Չէ, չէ, պաշտպանության հանձնաժողովում չկա այդպիսի հարց, ինչի չկա, որովհետև պաշտպանության հանձնաժողովը անդամները ստորագրել են զեկույցի կարծեմ երրորդ էջում, եւ ուղարկված է զեկույցը ամբողջությամբ, որովհետեւ նաեւ արձանագրություններ են իստերի, ամեն ինչ։ Տասնյակ հազարից ավել փաստաթղթեր ա տակը, տեսագրություններ, ձայնագրություններ, ֆոտո, ուրեմն նյութեր, ինչի մասին է խոսքը։ Այս աշխատանք ունեցել եք, օրինակ մտավախություն չունեք, որ եթե զեկույցը չհրապարակվի, ձեզ կարող են ասել, որ ինչ-որ բաներ ունեիք թաքցնելու։ Ինչ ես ասում։ Չէ, բա դա Այդ դեպքում ինձ պետք է մեղադրեն։ Բա ինչի համար է իրավական իրավակարգավորումները գնում դեպի լիագումար նիստ, հետո գնում է համապատասխան հասցեով ըստ գաղտնիության պահանջի, որից հետո իրավասու բոլորը կարդում են, բոլոր համապատասխան կառույցները ուսումնասիրում են եւ հանում են եզրահանգումներ։ Ես նկատի ունեմ ձեր թիմում ինչ դիրքորոշում Ոչ։ կա այս Մեր թիմը անհամբեր, ես հասկացել եմ, որ մեր թիմը անհամբեր սպասում է զեկույցը։ Պարոն Քոչարյան։ Երեկ, երբ որ ես այդ հարցազրույցից հետո ֆակտորի մտել եմ դահլիճ, բոլորը սպասում են ինչի, որտեղ վերջին հաշվով այս զեկույցը մեր երկրի համար է, այս զեկույցը ոչ իմ համար է, ինչ եմ ասում, որ ընդդիմությունը պարտավոր էր մասնակցել։ Եվ հիմա իրանք էլ պիտի ծանոթանան, այսօր մոտեցել են, չասեմ անուններ, բա առաջի բաժնում կա այդքան ծանոթանան։ Շատ լավ հարց է տալի։ Առաջի բաժին որպեսզի մտնի, ինքը պիտի գա լիագումար նիստ։ Իսկ եթե չգա, չի կարող գնալ առաջի բաժին։ Ոնց։ Չգիտեմ, հարցնում եմ։ Կարող է մեր տունը, թե, կարող է ձեր տունը, թե, որտեղ չի, իրավակարգավորում կա։ Մի հարցրու դու տրամբան։ Իրավագիտությունը դա տրամաբանությունը, բարոյականությունը, հիմա տրամաբանությամբ շարժվում ենք։ Պարոն Քոչարյան, հիմա եթե ասվում է, որ որոշումը սա է, Ազատություն ռադիոկայան, օ, մի անգամ դուք մեծ պրոբլեմ փորձեցիք սարքեք իմ անձին շուրջ, բայց ոչինչ։ Ես ներողամիտ եմ, ներողամիտ եմ, չկա այդպիսի բան։ Ես ձեզ ներում եմ։ Շնորհակալություն, բայց պարոն Քոչարյան, հիմա եթե ասվում է, որ փակ լսումներ, Ինչ փակ լսում։ Փակ լսումներ։ Ասեք օրենքի որ կետով, ես դեմ չեմ։ Ինչ եք անել, ուզում եմ հասկանալ, ձեր Վերջին հաշվով, եթե ոչ մի բան չլինի, կներեք, փակ լսում նշանակում է զեկույց չկա։ Չի հասկանում այս աղջիկը։ Չէ, ես հարցնում եմ ձեզ։ Ես էլ պատասխանեցի, բացատրեցի իրավաբանորեն, որ ես էլ եմ իրավաբանական երկրորդ կրթությունս իրավաբանությունն է։ Ընդ որում կարող եք Ջանգերյան հարցրեք, ինքը ինձ 5 է։ Պարոն Քոչարյան, Նիկոլ Փաշինյանի դիրքորոշումը ո՞նց է այս իրավիճակում։ Ես պարոն Փաշինյանի հետ չեմ քննարկել, բայց բնականաբար Խնդիր կա, ինքը որևէ դիրքորոշում հայտնել է այս առումով ձեր։ Պարոն Փաշինյանի դիրքորոշումը հայտնված է, երբ որ ինքը 10 ժամ քննիչ հանձնաժողովում պատասխանել է հարցերին։ Հիմա խնդիր կա, այս Չկա խնդիր։ Եթե չլիներ Չկա խնդիր։ Խնդիր Կարծում եք Ալեն Սիմոնյանը այդպիսի դիրքորոշում։ Ալեն Սիմոնյանը դեռ վերջնական դիրքորոշում չի արտահայտել։ Ես տենց բան չասեցի։ Շատ լավ, բայց ես էլ հիմա ձեզ ասում եմ, դա խնդիրներ ա նորից առաջացրել, որովհետև այդ դիրքորոշումները պետք է հիմնավորված լինեն իրավական լուրջ փորձաքննության արդյունքում։ Հիմա եթե պարոն Սիմոնյանը ասել է, որ ես խորհրդակցել եմ պետերական հանձնաժողովի եզրակացությունից ելնելու, կներեք, ես սպասում եմ պարոն Վարդյանին, որ գա եւ ինձ էլ ասի, ինչից ելնելով այդ որոշումը կայացել։ Եվ վերջին հաշվով, ցանկացած խնդիր, որ դրվում է եւ դրված է օրենքների մեջ, պետք է ծառայի նպատակին։ Քննիչ հանձնաժողովի նպատակը վերջնական զեկույց ունենալն է։ Իսկ վերջնական զեկույցը պետք է լինի որակական։ Իսկ եթե ընդամենը էջեր լրացնեի բերեի, դա մի կոպեկի արժեք չուներ։ Իսկ դուք Պարոն իրավական Քոչարյան, Ազգային հիմնավորումներ ժողովի նախագահը այսօր Այո, ես նամակ եմ ուղարկել։ Իրավական ինչ կներկայացնել։ Ես նամակ եմ ուղարկել։ Հիմնավորումներ եք ներկայացրել, Այն որ իր այն համար բացատրությունները, որոնք ծնվել են տարբեր բարձրակարգ իրավաբանների հետ քննարկումների արդյունքում, չտամ անուններ, որովհետև երբ որ պետք լինի կտամ հետո։ Պարոն Քոչարյան, Ազգային ժողովի նախագահը այսօր ասաց, որ այսօր էլ քննարկվել է եւ Այո։ այսօր են որոշել, դուք Չէ, էլ արդեն չէ, տեղեկացված չէ, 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 որ մի լինելու են րոպե։ լսումներ։ Չէ, ասել ա, որ ինքը ուզում է լսումներ կազմակերպի։ Ես հիմա չեմ հասկանում։ Եթե լսումներ կազմակերպում ենք, նշանակում է զեկույցը չկա։ Այսինքն դուք համաձայնություն չեք Այլ չէ։ Լսեք, մենք կամ շարժվում ենք իրավական օրակարգով, պահանջով, կամ լսում է միշտ կարելի անել։ Ավարտեք, չկա այս Լսում դա նշանակում է այլ ռեժիմ։ Լսում հանձնաժողովն է կազմակերպում, այդ լսումներին ովքեր պիտի մասնակցեն։ Եթե լսում է քաղաքասարակությունը, պետք է մասնակցի։ Պատգամավորները ասաց։ Այդպիսի լսումներին պետք է բոլորը մասնակցեն։ Ոնց կարա լսում միայն պատգամավորների համար, այդ դեպքում լիագումար նիստ է։ Ոնց այն ինչի չենք անում այդ լիագումար նիստը։ Այդտեղ էլ չխնդիր է։ Բայց եթե չենք անում լիագումար նիստը, հղում անելով, որ ժամկետը խախտված է եւ զեկույց չի եղել, նշանակում է զեկույցը չկա։ Եթե լսում են գնում, դա արդեն ուրիշ թեմաներով խոսենք 44 օրյա պատերազմի ինչ որ դրվագների մասին։ Օրինակ, Կարևոր երբ բացահայտումներ փակ կան։ լսում Ես պատրաստ եմ, դուք շատ լավ գիտեք։ Փակ լսում չի կարող լինել, պարոն Քոչարյան։ Կհիշեք, դուք էիք կարծեմ ձեր հանձնաժողովում։ Խոսքը սահմանադրական օրենքի պահանջով ստեղծված քննիչ հանձնաժողովի զեկույցի մասին է։ Դուք հիմա այլ ռեժիմի մասին եք ասում։ Այդ ռեժիմն էլ իրավունք ունի գոյություն ունենա, երբ որ բոլոր հարցերի պատասխանները սպառվել են, բայց այդ հարցերի պատասխանները իրավական սպառելու համար պետք է հասկանալ ինչ խոչընդոտ կա։ Եթե նպատակը զեկույցն է, զեկույցը պիտի գա լիագումար նիստ։ Եթե նպատակը զեկույցը չի, ամեն ինչի մասին էլ կարելի է խոսել։ Ձեզ թվում է իմ բոլոր աշխատանքային քննարկումները այս թեմաները շրջանցում են։ Վերջերս մեր հանձնաժողովի ամբողջական տիրույթում նմանատիպ հարցերը թե ազգային ժողովի ներսում, թե ազգային ժողովից դուրս, դրանք բազմաթիվ են։ Ուզում եք պնդել, պարոն Քոչարյան, որ այս ամբողջը զուտ իրավական վեճ է։ Այո։ Ոչ մի ուրիշ։ Ես սպասում եմ իրավական վեճի հիմնական մասնակիցներից մեկին՝ Վլադիմիր Վարդյանի վերադարձին, որովհետև մեր քարտուղարության մեկնաբանությունները, կներեք, համոզիչ չեն։ Տիկին Խաչատրյան, ձեր համար եմ ասում։ Ձեր համար եմ ասում, համոզիչ չեն այն առումով, որ կա նախադեպ եւ քարտուղարությունը եթե ունի տեսակետ, պետք է տեսակետը ունենա նաև այն ժամանակ, երբ որ ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանն ա եղել եւ այդ նախադեպը խոսում է, որ իրավական այս խնդիրը կարգավորված է։ Նախադեպ է, դա խախտել չի կարելի։ Դա խախտելու դեպքում կարող նախադեպներով առաջ չեն գնում։ Մոռացեք, ամբողջ աշխարհը գնում է, մենք բացառություն։ Բայց ազգային ժողովի նախագահը ասում է, որ պետաիրավականն էլ է եզրակացություն տվել, պարոն Քոչարյան։ Դուք ուշադիր, ոչ, փակագծերը կբացեմ միայն դուք հիմա գաղտնի տեղեկություն եք ուզում տերել։ Թույլատրելի չի այս պահին ոչինչ։ Ինչ բացահայտումներ կան, որոնք ժամկետների խախտում կա։ Ձեզ երբևէ ասել են, որ ոչ, իհարկե ոչ, իհարկե, բայց այսքան ինչի ենք տանջվում, չեք պատկերացնի, քանի ժամերի եթե վերածենք, օրեր, ժամեր, ամիսներ, տարիներ, դուք պատկերացրեք, այդ աշխատանքի ծավալը, երբ որ ես զեկույցը ներկայացնելուց ներկայացնեմ, ինչ հիմքերի վրա է ծնվել այդ զեկույցը, կարամ զեկույցի էջերի քանակ ասեմ, ինչ որ ես պետք է կարդամ, 215։ Բայց միայն եզրակացությունը ինքը շատ ավելի մեծ կտոր է ներկայացնում եզրակացության զեկույցի մեջ։ Բայց զեկույցը ունի գաղտնի, շատ գաղտնի, խիստ գաղտնի, հուշ գաղտնի, դա բարդ խնդիր է։ Այդ զեկույցի ներկայացնելն էլ բարդ խնդիր է։ Թույլտվությունների աստիճանակարգերը տարբեր են։ Փաստաթղթերի։ Օրինակ դուք առանձնացրել եք, քանի տոկոսը հնարավոր կլիներ հրապարակային օրինակ ներկայացնել։ Իմ համար այո, բայց ես պետք է նայեմ մթնոլորտը ինչպիսին կլինի, որտեղ այս զեկույցը պետք է ծառայի իր նպատակին։ Դա այն բացթողումների պատճառների հիմքերը, որը մեր ուժային կառույցների համար պետք է լինի ուղեգիծ դրանք օր առաջ վերացնել։ Իսկ մարդկանց ինչ տոկոս կարող էր հասնել։ Իմն էլ կա, քոնն էլ կա, բոլորինս էլ կա։ Հետո։ Չէ, ես հարցնում եմ ուղղակի։ Ինչի Փաշինյան չի ասում, որ ամեն ինչի մեղավորը ես եմ։ Ես չեմ ասում, որ ես էլ եմ մեղավոր։ Իսկ նախկինները մեղավոր են, հիմա չեմ խոսում նախկինների մեղքերի մասին։ Մենակ ասեմ, բանգաբութուլկեկը այսօր փոխված են ամրոցներով։ Թող հասկացողը հասկանա ինչի մասին է խոսքը։ Էլ չեմ ասում ժամանակին մի հատ մեղք չէինք արտադրում, այսօր մեր ռազմարդյունաբերության վիճակը ինչպիսին է։ Էդեք մեղավորներ ման մի եկեք։ Եկեք դասեր քաղելու մասին խոսենք։ Զեկույցում չկան մեղավորներ։ Ինչի՞ չկա։ Ինչի՞ չկա։ Քրեական գործերի քանակը պատկերացնում եք։ Զեկույցում կան դավաճաններ էլ, մեղավորներ էլ, ամեն ինչ էլ կա։ Կհաջորդեն քրեական գործեր։ Դավաճաններ։ Ես քննիչ չեմ։ Սա քաղաքական, իրավաքաղաքական փաստաթուղթ է։ Դավաճաններ։ Ինչի՞ դուք չգիտեք, որ քրեական գործեր կան դավաճանության։ Ես դրա մաս այդպիսի հատված կա։ Պարոն Քոչարյան, երբ որ հանձնաժողովը ձևավորվեց և սկսեց աշխատել, Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում լարվածությունը շարունակվում էր։ Օգոստոսին ունենք արդեն ստորագրված, նախաստորագրված խաղաղության համաձայնագիր։ Հնարավոր է, որ զեկույցը խանգարի խաղաղության գործընթացին։ Բա դրա համար զեկույցը պետք է փակ ռեժիմով լինի, որպեսզի որևէ շահարկումների տեղ չտա։ Իհարկե կլինեն արտահոսքեր, որը միշտ կարելի ասել, որ դա ճիշտ չի։ Զեկույցի գաղտնիության հենց իմաստը դրա մեջ է։ Իհարկե բոլորը կդժգոհեն, որ Անդրանիկ Քոչարյանը հերթական անգամ այնպես արեց, որպեսզի զեկույցը հասանելի չլինի լայն հասարակությանը, բայց կներեք, բոլոր երկրներում էլ կան զեկույցներ, որոնք, ասենք նույն Ամերիկայում Քենեդի սպանությունում մինչև 40 թիվը փակ է լինելու։ Իսրայելում նմանատիպ զեկույցները 10 տարուց ավել են տևել։ Հիմա ժամկետի խնդիրը։ Բա լավ չգիտեք, որ նման բարդ առաջին անգամ է, որ ազգային ժողովը երկու մեծ քննիչ հանձնաժողով, մեր հանձնաժողով աշխատանք է կազմակերպել, քառօրյա և 44-օրյա։ Դուք չգիտեք, որ այդ, եթե այդ ժամկետով եք անում, դուք զեկույց չեք ունենա որակել։ Գուցե պետաիրավական առաջերտին մտածել այդ ժամկետները նմանատիպ հանձնաժողովների աշխատանքի համար ընդհանրապես աներ, որովհետև եթե շարժվենք օրենքի տրամաբանությամբ, որը իմ համար ընդունելի է, որ ասում են, դա պարոն Քոչարյանի մեկնաբանությունն է։ Այդ մեկնաբանության պայմաններում, եթե այլ ճանապարհով գնանք, իմ լիազորությունները կավարտի ազգային ժողովի աշխատանքների ավարտի հետ մեկտեղ։ Ըստ այդ տրամաբանության։ Բայց քանի որ հիմա ներկայացված, եթե զեկույցը կա, պիտի գա լիագումար, եթե զեկույցը չկա, ապա ի՞նչն ենք տանում լսումների։ Այ այդ հարցի պատասխանը, եթե Վլադիմիր Վարդյանը կարողանա բացատրի, ես ուրեմն կընդունեմ դա եւ կգնամ ձեր հետ միասին զրույցի լսումների մեջ։ Պարոն Քոչարյան, ես ճիշտն ասած, Չէ, որտեվ Ալեն Սիմոնյանը ասաց, որ խորհրդակցել է իրավաբանների եւ մեր քարտուղարության պետի հետ։ Երկուսն էլ շատ հարգված մարդիկ են։ Պետերավական կարող է ես եմ։ Դու ազատություն ռադիոկան ինչ որ հետ անգել պրոցեսները։ Երեք տեղից ասաց, որ կարծիք կա, երեքն իդենտիկ են։ Երրորդը ասաց, որ ինքն է, որտեվ իրավաբանական կրթություն ես էլ ասաց։ Պետաիրավականն էր, պարոն Քոչարյան, երեք։ Պետաիրավականը դա հանձնաժողով է։ Պարոն Վարդյանը դա անհատ է։ Հա, դուք իրավաբանական կրթություն։ Կարծիքն եք նաև ուզում։ Հանձնաժողովի նախագահի, որտեվ տրվել է հանձնաժողովի անունից կարծիք։ Դե կարծում եք ինքը տեղյակ։ Ես ուզում եմ այդ կարծիքին ծանոթանամ, վատ բան եմ ասում, ձեր համար եմ ասում, ինձ մի հարցրու, կարծիք տվողին հարցրու։ Եվ պարոն Քոչարյան, մի հարց էլ, դուք անընդհատ ասում եք, որ դա պետք է հանրության բանը դառնա զեկույցը, նաև հանրությունը տեղեկանա խնդիրներից։ Մյուս կողմից էլ ասում եք, զեկույցը այնպիսին է, որ պետք է փակ լինի։ Այո։ Հիմա վերջը մարդիկ ինչ որ տոկոս հնարավորություն կունենան գոնե ծանոթանալու, թե ամբողջությամբ գոնե պետական կառույցների համար կլինի բաց, որոնք իրավասություն ունեն, որոնք պետք է այդ զեկույցից վերցնեն հատվածներ եւ այդ հատվածներին առնչվող թեմաները ուսումնասիրեն եւ տան լուծումներ։ Իրենց նկատնեք, իսկ Եվ ձեզ ասեմ, զեկույցի պատրաստելու ընթացքում նաև գլխավոր դատախազին մի հսկա կտոր արդեն ուսումնասիրված ԱՍՀԿ-ների հատվածը ուղարկեն գլխավոր դատախազություն, որպեսզի ուսումնասիրեն եւ ընթացք տան այդ երևույթների նկատմամբ։